Ավակ, ես երբ է խառվել։ Միս ենք ուտելու։ Քունը ստանում է։ Իրոք տարբերություն կա տեղականի ու ցեղականի միջև։ Իշխան, այս աշխարհում քանի պետություն կա։ Դե մենք ենք Գերմանիան, ելով կա Թուրքիան, Ամերիկան, Ֆրանսիան, Ավստրիան, Հունգարիան, Չեխիա, Հնդկաստանը մի 100 հատ կլինի։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան է, չէ՞։ Ավստրիան։ Կարևորը մենք ենք ու Ամերիկան։ Ավստրիան մանր երկիր է, մանրերի գործը հեշտ է։ Մեղքս մեզ է գալիս, մեկ էլ Ամերիկային։ Մանրերը արանքում գլուխ են պահում։ Մենք մեզ համար ստեղ ոչխար ենք պահում, են խեչ Քենեդին ինչի սպանեցին։ Ցավդ կտրել է։ Բարեգուն։ Ինչ ենք ուտելու այտա։ Մածուն ունեք, մածուն տվեք, մածուն չունեք, խորոված չենք ուտել։ Քորդ կծակի։ Ասավատ էր ղեկավարում հանեիք այդ պաշտոնից։ Են մարդունեն չի տվեցիք սպանեցիք, թե մեր սրտով չես գնում։ Հայ բախտ ուներ։ Պავლեն 5 րոպեում ոչխարը միսիան։ Չի կարող։ Տեսած բան եմ ասում է չի կարող։ Պավլե, ինչ ենք ուտելու։ Գլուխ չունեմ։ Թե չէ ոչխարին անտեր ոչխար էր խառնվել։ Ասի թե դենն անեմ, ասի գելկուտ։ Տեղական, լիքը։ Են անդոյի շամփուրներն էլ դեռ մնում են։ Լավ։ Շամփուրները, աղա, ջուրը, հետը, կրակը։ Ասի գլուխ չունեմ։ Տեսնարի։ Ով ամենաշատն է ուտելու ձեր բարձացնի։ Հայ որդի, գլուխ մի տար, մորթելու ես մորթի։ Ախր ամբողջ օրը հոգիս կերավ է։ Ով ախորժակ չունի ձեր բարձացնի։ Չէ, այդպես եղավ Զավեն, գեղարվեստական, գեղարվեստական։ Հալեպը, հալեպը։ Հա,
մի անգամ Հալեպում, Հալեպ, մի շունտաճիկ, ծեծում էր մի վենետիցու և հայոյում էր իմ ազգը, ես բռնեցի այդ թլպատված շան կոկորդը և կտրեցի, ահա այսպես, Հալեպ։ Հա, Հալեպ։ Հալեպը պիտի որ Լեհաստան լինի, լոձի մոդերքը չէ։ Հալեպը Արաբստան է, էս կողմերի վրա։ Լեհ աղջիկները սիր ունեն։ Դու որտեղից գիտես։ Որ սիր ունեն, ասեմ սիր ունեն։ Ավակի ցավերը իրար մի տվեք։ Ավա։ Ռևաս, ես ինչ ես անում։ Ես։ Ինչ ես անում։ Ես խորոված եմ ուտում։ Էս էր ձեր 5 րոպե։ Մի ժամ քաշեց, տնաշեն։ Ես էր ձեր խորովածը։ Վաղն էլ համեցիշտ, հերելի կա, 2 ոչխար։ Բարի գիշեր։ Գիշեր բարի։ Հեյ, Դերք մոռացա ասել ոչխար եմ կորցրել 4 եմ տեղական, Տեղական, ձախական չկտրած 4 թուղ ոչխար, ձախական չկտրած 2-ը 4 տարեկան, 2-ը 2, 3-ը 1, 1-ը ворց, կարտած համե, Ասում եմ, թե ոչխար եմ կորցրել, չեք տեսել, մեկը կարտած 3-ն եք համե, Ասում եմ, ոչխար եմ կորցրել, չեք տեսել, մեկը կարտած 3-ն եք համե, Ոչխար եմ կորցրել, ոչխար չեք տեսել բարձրացա, Ասում եմ, թե լսեցիր լսեցի, Ոչխարը, լսեցիր ոչխարն ինչ, Ցավը քուպինչ, չես լսում ասում է ոչխար եմ կորցրել։ բայց ինչ էր ուտում, Քարանց Վասիլ, Կանչիր թող գա։ կանչեմ որ, Հա։ Մեկը ворց, կարտած արի, բան եմ ասում, Օսոված չես մնացել Ռևաս ջան, Չէ, կուշտ եմ, ինչ կա։ մենք էլ ենք կուշտ Ռևաս ջան, ուրեմն գոհես, Ոչխարներս կորցրել եմ, այսօր ամբողջ օրը սարերում ոտի վրա։ ախր ոչխարն ինչի դե պետք, ոչխարն չի ես պահում, Ռևաս, այսօր մորթել ենք, վայ թե քո ոչխար լիներ։
Համը հանել եք։ Ախպեր, մենք մեղադրյալ, դու մեզ դատավոր։ Հիմի ասա թե համը ոնց ենք անել։ Դե գողացել կերել եք Համլետ պես եք հանել։ Հո դատավոր չի, հո դատավոր չի։ Հիմա վեր կգնամ ոտից տակ կառնեմ, հա։ Գողը ո՞րն է տո շան որդի։ Բա եղավ։ Բա եղավ համ ոչխարս մորթել եք։ Համել վրաս գոռում եք, կարծես գողը ես եմ։ Դե անհասկացող Պավլեն է, ինչ է հասկանում որ։ Փոխանակ մի խնդրեք, մի ասեք մութ էր, լավ չենք նկատել։ Մի մարդավարի բան ասեք, ուզում եք որ ես խնդրեմ։ Ճամփատ գնա, չենք տեսել։ Ախր այդպես չի կարելի է օթելո։ Ես մարդը լավ մարդ է, ես մարդը չի դժգոհում։ Զորով դժգոհեցնել ես տալիս ես մարդուն։ 9:31, ահա։ Դա արի սրանց այդ մարդավարի է։ Վերցրու գնա։ Սպասեք։ Դու գնա, եկավ։ Դու այնտեղից կանչում էիր, ճիշտ է։ Կանչում էիր ոչխար չեք տեսել, ճիշտ է։ Դե հիմա գնա նորից կանչիր, ասենք չենք տեսել։ Ճամփատ գնա։ Կգտնես քո ոչխարները, աշխարհը։ Օթելո։ Վայ։ Սպասի, օթելո։ Չեղավ։ Դու գնա, դու էստեղ չես։ Հա, էս կողմ։ Դու հենց մենագիկ տեսնես։ Դու խելոք կաց օթելո։ Ես էլ եմ էստեղ, դու էլ ես էստեղ, բոլորս էլ էստեղ ենք։ Ոչխարներից երկուսը մորթել կերել ենք, երկուսն էլ եկուս կմորթենք կուտենք, թե որ թույլ կտաս, հա? Հասկացար։ 40 մարդ ենք, ուզենանք շալվարդ կհանենք, ուզենանք նոր շալվար կհագցնենք։ Դու էլ մեր մարդն ես, փողերդ վերցրու գնա։ Գնա էլի։ Ռևաս, չէիր կարող սպասել աշնանը, մեղրից, ցորենից, բանից կտանք, երեխեքը կուտեն։ 4 ոչխար։ Չէ։ Այն էլ մանավանդ սև։ Ոչխարն ինչ էր։ Բե։ Հա, ոչխար։ Չէ, չեն գունեցել։ Պապի ժամանակ մի հազարատ կար։ Սպասեք։ Ես ինքս մեխանիզատոր եմ, տրակտորիստ, կոմբայնավար, այդպես։ Այդ լուսանկարչական սարք է։ Բայց ոչխար, չէ։ Իսկ ինչպես բացատրել քաղաքացի Ռևաս, որ ձեր կնոջ ոչխարները գողացել են, իսկ դուք ոչխար չեք ունեցել։ Գուցե տիկինը ձեր կինը չէ։ Ոչ։ Իմ կինը չէ։ Չեմ հիշում։ Ես կին չեմ ունեցել։ Իսկ ում կինն է։ Ես իմ։ Այդ ինչ ես վրես գոռում։ Երևի Չերչիլի։ Իսկ գիտեք, որ թաքցնելու դեպքում դուք դիտվում եք որպես 5-րդ հանցագործ։ Ունեցել եմ։ Ծախել եմ, չեմ բողոքում։ Բարև ես տղերք։ Հայ, բարով ես եկել ընկել։ Բարով, հազար բարի։ Գեր լեյտենան։ Մեզ չես նկարի։ Ինչու՞ չէ, կնկարեմ։
Եկեք։ Մեկ էլ Գնում եմ սարերը։ Ձերոնք ոչխար են մորթել, ինչ են արել։ Նրանք կանեն, ընկեր լեյտենանտ։ Գող անպետք մարդիկ են։ Զգույշ կմնաս, ընկեր լեյտենանտ, նրանք մարդել են մորթում։ Կատուն ստացրել է, բան են լսում։ Ինչ ես հծվել այդ տանայում ես։ Ինչ անեմ։ Ինչ պիտի անես։ Զուրապ չի։ Արի օգնի։ Գլխից բռնի։ Երկար պարան չկա։ Կա։ Ուր է։ Ուր է, գրպանումս է։ Երկար պարանը վախը հեշտ կլինի։ Ճիշտ։ Քաշի։ Պետեի դուրս քաշում, մեկ էլ կանգնեց ու առաջ չգնաց։ Խնձոր եզը հրաժարվի։ Խնձոր ջան, աղբեր ջան, թունավորվել է։ Կարողանալու ես պահես։ Պահի, հիմա։ Ստոպ։ Ինչու է թունավորվել։ Եսիմ, ես դժվար կյանքից հոգնել է, ուզում է սատկել, հագայապողականները թունավորել են։ Ես քո օգտի համար եմ անում, թե չէ դու ես բռնողը չես։ Պատավամ թունավոր խոտ էր կերել։ Դու իշխան ես թե ավակը։ Պին բռնի։ Եզո ջան, աղբեր ջան։ Եզո ջան։ Ես իշխանն եմ։ Ոչխար եք մորթել։ Աչքն էլ չենք անել։ Ռևազի։ Ռևազի։ Բողոքել է։ Նշանակություն չունի։ Դու էլ վերեսկացել եկել, հա։ Այսինքն լավ էլ արել ես, որ եկել ես։ Բակարզում ես մի մարդով ես շուր տալը հեշտ է։ Մի մարդ սկի մի կնիկ էլ չի կարող շուր տալ։ Ուր մնաց մի ես։ Հաշվիր, որ ես եսը միլիցիայի նվերն է Անտառամեջ գյուղի հասարակությանը։ Խողովակից գազերը դուրս են գալու ուրեմն։ Էդ հույս սովարեցիք։ Բա ոնց կլինի։ Ինչ է։ Ասում եմ եզը շարքից դուրս եկավ։ Այս գերանը ոնց է տարվելու։ Ես ու դու ողջ լինենք։ Երկու առողջ տղամարդ։
Բա լուծը, բա եզները, բա շղթան, Ինչի համար։ կգողանան։ Ի։ Բարևազի ոչխարները ոնց են գողացել։ Հրեվազի ոչխարները ես մորթել եմ, կերել ենք, փողը տվել են գնացել է։ Մի քիչ դժգոհ է գնացել, բայց եթե ասեմ իմ կացին արժի 1 կիլո ոսկի, դու կհավատաս, Ինչքան էր ուզում։ իր ոչխարներն են ուզում։ Ոչխարները մորթել էիք։ Գիտեր, որ տեղներս նեղ է, դրա համար շատ են ուզում։ Բա մի շան ծոց չտվիք։ Համոտ էր, ոնց թե։ Իշխան, քանի երեխա ունես։ 4 երեխա։ Մեծս քաղաքում թղթակից է։ Գրում մրում է, փող է ստանում։ Ես պետություններ շատ է անտնտես։ Ում ասես փող է տալիս։ Իշխան։ Բա ոնց ենք անելու։ Ինչ է։ Չգիտեմ։ Դե փետ է տանում ենք էլի։ Ղազախից դաբաղ է գալիս, որ անձրևներ սկսեին, լավ կլիներ։ Խոտերը կփչանային։ Տղի դրոճիկի ինչքան է։ Դե քաղաք տեղ է, ստանան ու ծախսելը մեկ է լինում։ Եթե իմը չխմեր, աշխատավարձը բարձր է։ Լախը դե քաղաք տեղ է, ոչ խբի ինչ անի։ Աշխարը, հայ կրակ, հայ փետ, հայ աստված, հայ կնիկ, հայ ամպ, հայ ցուրտ, հայ ցորեն, ով է ստեղծել աշխարը։ Աշխարը, հայ կրակ, երկիրը պտտվում է, քամակը դեմ է անում։ Դե վեր կացեք։ Այտա, քանի հավաքեք մի որոշում տանք, մի հարցնենք, թե այս մարդը ինչի է եկել։ Ընկեր լեյտենանտը։ Ընկեր լեյտենանտ, քաղաքից էլ գալիս ես։ Մի բան հարցնեմ, թե իմացար, քեզ համար հիմա մի ոչխար եմ մորթում։ Կոլումբոսի ճանապարհորդությունը երբ է եղել։ Այդեցքի ես չեմ անում, ընկեր միլիցիան որտեղից իմանա։ Ոչխարի հարցով է եկել։ Ռևազի։ Ռևազի։ Այն որ փողը տվեցին գնաց։ Չէ, որ փողը չտվեցիք, չգնաց Ռևազի։ Եկել է եկել։ Այտա, քանի հավաքենք մի որոշում տանք, այս մարդը քաղաքից վերեկացել եկել։ Դե ոչխարի գիներ տվեցին։ Այսու ճիշտ է ասում, փողը տվել են գնացել է։ Այն էլ քաղաքի գներով են քաշվել։ Դու ինչ ես մեջը գնում, քեզ ով բան հարցրեց։ Ախր ես էլ եմ միսկ երել։ Ախր մեկը ես մորտեցի։ Իսկ առհասարակ քանի ոչխար է եղել։ Մեկը։ Խառնում ես։ Մեկը դու մորտեցիր, մյուսը դու չմորտեցիր, Պավլե։ Դե։ Պավլեն 5 երեխա ունի։ Նրա անունը մի տվեք, 5 երեխա ունի։ Ինչ է եղել, որ չտանք։ Ուզում եք հիշել, թե ով մորթեց։ Պավլեն մորթեց։ Մեջներից ամենալավ մորթանողը նա է, նա մորթեց։ Դե լավ։ Հոգնացեմ, թե չէ 3 րոպեում մորտին կպոկեի։ 3 րոպեով դու իսկի քո շորերը չես հանում։ Կմորթի, թղթակցիորը հիշում եք։ Թղթակիցը մնացել էր բերանը բաց։ Հիշում եք։ Դե մարդ չեք էլի։ Այս մարդը քաղաքից է եկել։ Հոգնա, ջարդված է այս մարդը, 4 ոչխար է եղել։ Երկուսը մորթել ենք, երկուսն էլ պիտի մորթենք։ Հիմա ինչ եք ասում, մի որոշում տվեք։ Այս մարդուն պատասխանենք։ Ինչու է հոգնա ջարդված։ Միասին փետ ենք դուրս քաշել։ Ինչի եզները կորել են։ Չէ, խնձոր եզը թունավորվել էր, փորը ծակեցի։ Անասնաբուժն ուր է։ Երուսաղեմ է, ես իմ ուր է։ Սա խոտ է, սա գերանդի։ Գերանդիով խոտը պոկում են, կովը ուտում է, կովը կաթ է տալիս։ Ալիկը կաթը խմում է, մեծանում է, դաս է սովորում։ Խոտ։ Ուր է։ Ահա։
Խոտ։ Խոտ։ Տենա նրանից չէր դժգո, նայր նրանից չէր դժգո։ Իսկ դու գիտես քննիչ Հակոբյան, թե ինչ է պատահել վերադարձից հետո։ Հիմա էլ նա է նրա գլուխը շշով կոտրել եւ նա է նրան կինը հայոյել։ Ասենք թե, նստիր եւ լսիր։ Ինչ որ ասեմ, ասա այո։ Այո։ Պատահել է անձամբ ինձ, այսինքն ես եմ անձամբ հարցակրնել։ Ամուսինն էր, մարդ ու կնիկ, միասին ապրել են 20 տարի։ 20 տարի եղել են մարդ ու կնիկ, մի հոգի, մի մարմին։ Հետո այդ մարդը այդ կնոջ մատանին տարել էր ծախել եւ հարբեցողությամբ զբաղվել։ Այդ մարդը հիմա ինչով է զբաղվում, հա? Զբաղվում է հասարակական հանրօգուտ աշխատանքով, այսինքն աշխատանքային գաղութում քարերանում։ Ասա ինչու։ Ինչու։ Նրա կինն ուներ մեկ մատանի, մեկ գողությամբ այդ մատանին վերջացավ։ Նրա կինն ունի մեկ վերարկու, մյուս գողությամբ պիտի վերջանար այդ վերարկուն։ Իսկ հետո նա ինչ էր գողանալու, դու ասա։ Մատանին եւ վերարկուն այլևս չկան, հիշեցնում եմ։ Պետք է գողանար իմ կնոջ մատանին, քո կնոջ մատանին, հասարակության մատանին, պետության մատանին։ Այսինքն թե մեծ հանցանքը ծնվում է փոքր հանցանքից։ Այսինքն թե չկա փոքր հանցանք։ Միասին նստել քեֆ էին անում։
Գույրիկ։ Յոխորտի նախագանու է։ Դե հանդերում կլինի էլի։ Բա ոնց անենք։ Ինչի համար։ Սարիցը մարդ պիտի կանչվի։ Միլիցիայի գծով։ Հա։ Ճիշտն ասած, ես կատարած ունեմ։ Ինչի համար։ Գործ կա։ Ինչ գործ։ Ոչխար են մորթել։ Օ, Հովանեսյան ավակը, Անտոնյան իշխանը, Պավլեն Զավենը։ բան եք գտել, բանի հետևից եք ընկել։ Այստեղ եղել եմ մեկ էլ 1900, այդ ինչա մեղում գցել է, Հա, գծեցին։ բողոքել է, Նշանակություն չունի։ մենք ենք մեր ռևազ են, չի պիտի բողոքեր, որ Դե այդպես է, սիրելիս։ Սպասիր, ինչ որ պատում եմ, իմ աչքով տեսածն է, այսինքն ես եմ քննել։ Մարդու կնիկ։ Միասին ապրել են 20 տարի։ Մի անկողնում հասկանալի է քնել են, երեխաներ են ունեցել։ Հետո մարդը մի քիչ հարբեցող էր, խմիչքի նկատմամբ սեր ուներ։ Պատահում է։ Մի անգամ էլ փող չի եղել։ Կնոջ մատանին է տարել։ Իր կինն է։ Մատանին իր կնոջ մատանին է։ Մատանին ուրեմն համարյա թե իր մատանին է։ Մենք ինչ իրավունք ունենք մտնենք նրանց մատի ու մատանու արանքը։ Բայց բանից պարզում է, որ ունենք եւ այդ մարդը հիմա աշխատանքային գաղութում է։ դժվար է։ Հեշտ չի։ Բայց դե ոչխարատերը ռևազն է, կարող է ոչխար չի ունեցել, մենք էլ ինչ պիտի մորթած լինեինք։ Սիրելիս, գյուխորտի մատյաններից մինչև միավորված ազգերի կազմակերպության մատյանները ցույց են տալիս, որ Ռևազ Մոսեսյանը ունեցել է 4 սև ոչխար եւ հիմա չունի։ Մի ուրիշ բան էլ կարող է պատահած լինի։ Ինչ։ Ոչխար եղած լինի, բայց եկած չլինի մեր կողմերը։ Եթե չի եկել ինչպես եք մորթել։ Ինչ եք մորթել։ Ոչխար։ Ինչ ոչխար։ Այն որ մորթել եք կերել եք այդ ոչխարը։ Ինչ մորթել ուտել։ Որ 20 մարդով մորթել կերել եք։ Ինչ 20 մարդ։ Դե մի զզվեցրու մեծ մարդ ես դու։ Բա որ 20 մարդով ենք եղել, ինչ ես մենակ ինձ կանչել։ Ոչխարները խառնվել են քո հոտին։ Դու տարել ես, մորթել եք կերել եք։ Ես տեղեկություն չունեմ, ես բոլորովին տեղեկություն չունեմ։ Հա։ Իսկ եթե էքսպերտիզան հաստատի։ Ով հաստատի։ Էքսպերտիզան։ Պահ, վախեցա, շատ վախեցա։ Ինչ ես ուզում, մորթել են, գինը տվել են, գնացել է, ինչ ես ուզում։ Մանրամասն պատմիր ճիշտը։ Չեմ պատմի։ Նստիր։ Հետո ես վախեցնում։ Քեզ։ 40 մարդով կերել են, ինչ ես մենակ ինձ կանչել։ Դու ես սկսել։ Ես սարում էի, ճիշտ է։ Հետո որ կարկուտ էր գալիս, ես սարում էի, ճիշտ է։ Հետո որ ոչխարներն եկան, ես էլի սարում էի, իսկ դու չկայիր, ճիշտ է։ Հետո որ մորթեցիք, դու վերկացար եկար, ճիշտ է։ Հետո մորթելուց հետո եկար։ Սկզբից գայր ասեիր մի մորթեք, որտեղ էիր, գայր չթողնեիր։ Ուրեմն մորթել եք։ Դե լավ ենք արել, աչքներ հանել ենք։ Որտեղ էիր, գայր չթողնեիր։ Ովքեր եք մորթում։ Ես, մեկը ես։ Ճիշտ է։ Մյուսնով։ Ես, էլի ես։ Մենակ 4 ոչխար ես կերել։ Հա։ Դեռ սիրսել խառնում է, ուզում ես ետ տամ։ Դե լավ, որ կերել ես։ Մյուսները բանտարկությունից կազատվեն, պատասխանը կտաս դու։ Մեջդ այսքան մարդկություն չկա։ Իմ արև։ Մտածելու բան չկա։ Րոպեի գործ է, ստորագրի սրտերս թեթևանա։ Ծեծիր։ Մինչև չծեծես ոչինչ չեմ ասի։ Սովետական միլիցիան ծեծին դեմ է, ծեծը սովետական միլիցիայում ընդունված չէ։ Դե որ չես ծեծում էլ ուրիշ ինչ կա։ Ստորագրի ու գնա։ Անգրագետ եմ, տարերը չեմ ճանաչում։ Դե յետարի։ Ինչ ես գորում։ Գորում ես հետ են ասում սովետական։ Սովետականը ես եմ։ Դու ինչ սովետական ես։ Ոչխար եմ պահում, բուրդ եմ խուսում, խոտ եմ հնձում։ Սովետական հավաքն է, որ կնիկ չունի, ժամանակ էլ չունի կնիկ բերի։
Բանին եմ սարքում, կարակ եմ սարքում, ոչխար եմ լողացնում։ Ուրիշի ոչխար ես մորթում։ Այդ սովետական ավակն ինչ էր անում։ Հա, ուրիշի ոչխարել եմ մորթում, դո լավ եմ անում, քո ինչ գործն է։ Գողություն ես անում հետն էլ ասում սովետական։ Դո լավ եմ անում, քո ինչ գործն է։ Ինչ գողություն, ինչ ոչխար։ Այդ օրը ես քաղաք եմ եղել։ Դե գնա ապացուցի։ 800 ոչխար եմ պահում։ Եկել խառնվել էին, բայց դա գողություն չի, եթե գողություններ կծախեինք, ուրեմն դա գողություն չի։ Ասացին Պավլեն 5 րոպեի միս է անում, ասացինք չի անի, դե ուրեմն մեկ էլ փորձեցինք, ուրեմն դա գողություն չի։ Զավենն ուրեմն։ Ուրեմն առաջինը Պավլեն մորթեց։ Հա, Պավլեն մորթեց։ Ճիշտ է, հետո Դե հետո ինչ մորթեցիք կերանք։ ասացիր Զավենը։ Ես ասի Զավեն, հա, ասացի Զավենը, բայց մի մամ մոռացել եմ։ Ինչ ես մոռացել, գուցե հարցերի միջոցով հիշենք։ Զավենն արտասանում էր մի անգամ միտեղ միշուն տաջիկ հայեցի մազգը, այդ միտեղի անունը մոռացել։ Մոտավորապես ինչ անուն է, ասա կհիշենք։ Քաղաքի անունը էս կողմերի վրա։ Թիֆլիս։ Ահա, Ուրեմն Բերլին։ հա, Փարիզ թե Հռոմ։ ոչ Փարիզ, ոչ ինչ ասի։ Հռոմ։ Հռոմ։ Ահա, Դե լավ, դա կարևոր չի։ Հետո ավակն ինչ էր անում։ դա մեկս մի բան անում ենք, էլի ով էր հիշում։ Բայց ավակն ինչ էր անում։ Դու կհիշեիր օրինակ։ Եթե նշանավոր դեպք լիներ կհիշեի։ Բայց ինչի բան այն նշանավոր դառնալու որ հիշի։ Ախր ուրիշի ոչխարեիք մորթում։ Էլի ուրիշի։ Ախր այդ ուրիշը մեզ հետ էր, ուրեմն մեզ հետ նա կերա, ուրեմն դա ուրիշի չէր։ Լավ։ Ուրիշ ովքեր կային։ Բոլորս եկային։ Բոլորն ովքեր։ Ես մեկը ես։ Մյուսը Պավլեն, մյուսը Զավենը, մյուսը ավակը, մյուսը Վասիլը։ Ոչ, իմ կարծիքով ոչ։ Աբովյան Ասատուր Գևորգի, Աբովյան Եղիշ Գրիգորի ծննդյան թվերն էլ ասեմ։ Ոչ։ Աբովյան Հարություն Արտավազդի, Աբովյան Միքայել, Գևորգի, Աբովյան Վաչիկ Լևոնի, Աբովյան Մանուկ Ալեքսանդրի, գրիր, լուրջ եմ ասում գրիր, Աբովյան Աշոտ Վաղաշագի, Անտոնյան Իշխան, ես եմ, Իշխան Սահակի, Բարսեղյան Սահակ Սարգսի, ինչ որ եղել են եմ ասում, ես ինձանից բաներ չեմ կարող հնարել, չնայած ես քեզ շատ եմ հարգում։ Բարսեղյան Թորոս Թակվորի, Բադալյան Բագրատ Մաթևոսի, Բրուտյան Մարգար Տիգրանի, Բինոյան Ասադուր Առաքելի, Գևորգյան Վարազդատ Գևորգի, Մովսեսյան Ռևազներ քեզ նվեր։ Մի 5 ամիս նստիր մեր գյուղում ստուգիր պարզիր, որ 40 մարտով Մովսեսյան Ռևազներ քեզ նվեր։ Երկու ոչխար են կերել, երկուսն էլ կուտենք խուզից հետո քեզ էլ համեցեք կանենք։ Շատ բարի։ 5 ամիս կնստեմ այստեղ ու կպարզեմ, որ ոչխարները եկել են խառնվել քո հոտին։ Դու տվել ես մորթելու։ Հոտնի մը չի, այդ տնտեսությանն է։ Համե։ Դու տվել ես մորթելու։ Դու ոտքերը բռնել ես ավակը մորթել է, ոտքերը բռնել ես Զավենը, Պավլեն մորթել է։ Այդ քեզ 4։ Այս 4-ը բավական է։ Մյուսները կգնան իրենց գործին, դու կգնաք աշխատանքային գաղութ։ Չէ, Պավլեն մորթել է, Թորոսը շամփուրները շարել է, Սահակը շարել է, Սակոն աղարել է, Վասիլը փողը տվել է, Վանին կրակը վարել է, ես կերել եմ, բոլորս կերել են, Ռևազը կերել է, Ռևազն ասել է շնորհակալություն։ Բայց խառնվել են քո հոտին, ոտքերը բռնել ես դու, մորթել է ավակը, մորթել է Պավլեն, ոտքերը բռնել է Զավենը։ Լուծով հիվանդացել է Ռևազը, շնորհակալություն ասել է Սակոն, կուշտ կերել է Բարսեղը։ Մորթել է ավակը, մորթել է Պավլեն։ Զարմանալի մարդ ես դու էլ, թե որ մեջներիս ամենալավ մորթանողը Պավլեն է, հելով պտի մորթեր։ Քո դանակով։ Ճիշտ եմ ասում, Դո խելոք, բա քո դանակով էի մորթելու։ Ախր դու քաղաքումն էիր։ Հա ես դանակով եմ մորթել, որտև քո ատրճանակը մոտս չէր, ինչ եմ ստորագրելու, դուր տեսնեմ։ Հեյ!
Այս քո սիրտն ունեի վերգացար ու մեռար։ Աչքս լույս էլի։ Ես փանալին ուր ես դրել։ Թե դու ինչի ես աշխատում։ Իշխան, մեջքս չես քսի։ Են մարդը սպասում է, ավակ։ Ո՞ր մարդը։ Քննիչն էլի։ Հա, անհարմար է։ Այդա կսպասեր իրիկունը մեր կնգան կասեին կլողացներ էլի։ Ապրես, հետո լավ մարդ է։ Իշխան, լուրջ եմ ասում, այս տան համար մի կնիկ գտնենք, տնաշենը վերցեց ու մեռավ։ Այդա չես տեսնում, որ սարն է ու այ կամաց։ Բարով, ես քեզանից շատ շնորհակալ եմ, թե որ դու ինձ չէիր կանչել, ես սկի լողացողը չէի։ Այ, Այս ջուրը քչություն է անելու։ Ուշ։ Ախր շատ ջայել է, ավակ, երկու երեխան էլ տակին։ Քեզ պետք է մի չբեր կնիկ, էլի ամենահարմարը հայկանուշն են, էլ փեսաներից կամաչի։ Ինչ գիտես հայկանուշը չի ծնի։ Դե 50-55 տարեկան կնիկ է, նրա ժամանակն անցել է։ Ախր նրա վրա սկի բան չկա։ Համ կնիկ է ուզում, համ չբեր է ուզում, բանն էլ հետն է ուզում։ Բանն էլ հետն է ուզում, ավակ։ Այդ երկու երեխաները քանի տարեկան է, որ ասում եք ջահել է։ Գետամիջցի է, մինչև 10 տարեկան երկու երեխա ունի, ավակն էլ 58 է։ Նա կլինի 30 ուրեմն։ Արտասահման ամուսնանում են։ Արտասահման 60 տարեկանը 20 տարեկան աղջիկ է վերցնում։ Ա չեն ամաչում։ Ամոթել է էլի։ Իմ կարծիքով գետամիջցուն կարելի է։ Գալու է մի երկու երեք երեխա էլ սրանից ունեն, հա։ Հետո ես հասակին նորից երեխեք, նորից փալաս փլուս։ Որ այդպես է վերջացրու ասեմ։ Ինչ է։
Խնայ դրամար կողմ մի պինդ կնիկի աշխատում։ Մարդ չունի, չբեր է։ Մի քիչ չեմուչում կանի գյուղի համար, բայց կարելի է համոզել։ Համոզելն ինձ վրա։ Թող մի ես գործը վերջանա։ Ինչ գործ։ Ոչխարների գործը։ Ոչխարների գործ է բացվելու։ Էլ բացվելը ոնց է ելնում։ Ասարեցի ջուր բերեք։ Հու։ Եզանից շատ շնորհակալ եմ, ընկեր լեյտենանտ։ Սպասիր քեզ համար մի լավ կնիկ գտնեմ, այն ժամանակ շնորհակալ կլինես։ Այս գործը թող մի վերջանա։ Ոչխարների, Ոչխարների։ ռևազի, Ռևազի։ Ասեմ ինչ է սովորեցրել։ Թե կասես տեղեկություն չունեմ։ Ինչի ես լեզու չունեմ։ Դե լավ, ես ձեզ լավ գիտեմ։ Իշխան դու գնա։ Դե կարգ է։ Օրենքով պիտի բոլորիդ առանձին փակեի։ Ինչա, հարցակնում ես։ Այդպես է ստացվում։ Մի պարկիր, քնում ես։ Չեմ քնում է, ասա։ Ազգանունդ, անունդ, հայրանունդ։ Հովաննիսյան, ավակ Հոսեփի։ Ճիշտ է։ Ոչխարած ես, 58 տարեկան ես, ամորի ես։ Դեպքի օրը եղել ես դեպքի վայրում։ Ինչ դեպք։ Դե ոչխարները մորթելու օրը։ Ես ինքս եմ մորթել։ Շատ բարի։ Ում դրտմամբ։ Ռևազի ոչխարները ես մորթեցի կերանք։ Էդ ես գիտեմ, բայց պիտի մանրամասն լինի։ Ինչպես մանրամասը։ Ինչպես կան ոչխարները, քանիսը եկան, ով առաջինը նկատեց, ով ասաց մորթենք, ով ասաց չմորթենք, ով հանեց հոտից, ով մորթեց, ոտքերը ով բռնեց, մի խոսքով հերթականությամբ։ Մի բարգիր քնում ես։ Ռևազի ոչխարները ես մորթեցի, կերանք, փողը տվեցինք Ռևազին, Ռևազը գնաց։ Դե լավ։ Ես հարցնեմ դու պատասխանիր։ Ինչ է անում այդ օրը։ Ոչխարի բան։ Հատկապես։ Ոչխարի բան։ Հիշեցնում եմ։ Ոչխարը իր լողացնում։ Լողացնում ենք, խոզում ենք, հնձում ենք, կթում ենք։ Լողացնում է իր։ Հետո ինչ եղավ։ Ռևազի ոչխարները ես մորթեցի, կերանք, գինը տվեցինք, գնաց։ Հիշեցնում եմ, մեկը Պավլեն մորթեց, մյուսը դու։ Դու որ մորթում էիր, ոտները բռնեց իշխանը, որ Պավլեն մորթում էր, ոտները բռնեց Զավենը։ Ավելի լավ է մորթում, նա մորթած կուտի։ Ոտքերը իշխանը բռնեց։ Արված կուտի։ Հետո Են մարդու փողերը տվեցինք, գնաց։ որ Պավլեն մորթում էր Զավենն ինչ ասաց, ինչ արտասանեց։ Օթելը։ Ինչ արտասանեց։ Զավեն։ Հալևը։ Հետո կատու թստացվեց։ Գնա սատկաց։
Դո դե գնա ասա ռադեղի է։ Փանիչը կանչում է։ Փանիչը կանչում է։ Լսեցի, կգամ։ Լսեցի։ Արի, ճիշտ ես եկել։ Հայ կրակ, հայ փետ, հայ կնիկ, հայ աստված, հայ հեռախոս, ով է ստեղծել։ Ես գործը վերջանազավ են ընկերներից հավաքելու եմ, գամ ձեր ես զորերում, խուլիգանի մի կերուխում սարքեմ, զուրնով, դհոլով, շիշը խփենք ծառին, Կարողանում եք խմել։ խորովածով, բանով, տրակտրակոցով, միլպետով, հայ կրակ, հայ կնիկ։ Քաղաքում տեղ չունեք։ Չէ, բնության մեջ, խոտերի մեջ, աղբյուրների մոտ շատ լավ է, նստիր։ Այդա դու ճիշտ մորթերիս արտասանել ես են Միշուն տաճիկը։ Քեզ ինչ։ Ինչ է։ Առհասարակ։ Միշուն տաճիկը։ Դա էլ Դե դա ինձ հետ կապ ունի այնքանով, որ Ռևազի ոչխարները մորթերիս ես արտասանել։ քեզ ինչ։ Հարցակնողը ես եմ, այդա։ Ռևազի հետ ինչ կապ ունեք։ Ոնց թե, նա ոչխար է կորցրել, ես փնտրում եմ նրա ոչխարները։ Ռևազը փնտրել ու գտել է իր ոչխարները։ Մորթած։ Կարող էր արջնել ուտել։ Չէ, խոսքն էստեղ Ռևազի, նրա ոչխարների ու ձեր մասին է։ Մենք Ռևազին ճանաչում ենք 1000 տարի։ Դու այսօր ես եկել ծանոթացել։ Ուսիդ կեղտը մաքրիր։ Սա կեղտ չի, թրիկ է։ Կեղտն ու թրիկն էլ չեք տարբերում։ Դու ճիշտ ես, իհարկե դու ճիշտ ես։ Ես հարգում եմ ձեզ, ձեր աշխատանքը։ Ասում են նույնիսկ դուք ուզում եք համասարան գնալ։ Դուք իրոք արտասանում եք այնպես ճոխ, գեղարվեստական։ Բայց այսպես է սիրելիս, Ռևազն իհարկե ձեր Ռևազն է։ Մի հողի ջրի մարդիկ եք, ծիծաղում եք, հայհոյում եք, հաշտվում եք։ Բայց այսպեսի մի բան կա սիրելիս։ Հանդիպել է անձամբ ինձ, ես եմ հետաքննել։ Մարդ ու կնիկ։ Միասին ապրել են 20 տարի։ Այդ մարդը, այդ կնոջը 20 տարի, հասկանալի է, 4 երեխա են մեծացրել։ Այդ մարդը մի քիչ հարբեցող էր։ Այդ մարդը կնոջ մատանին թրցրել է, տարել խմել։ Հիմա, իր մատանին, իր ամուսինը։ Պարզ է, հետաքննությունը սակայն պարզեց, որ նա իրոք գողացել է, և այդ մարդը հիմա ուր է։ Աշխատանքային գաղութում է, թեկուզ և իր կինն էր, իր կնոջ մատանին էր։ Մորթելու ժամանակ են ինչ ես արտասանել այդ, չգիտեմ ով խեղտեց այսպես ու այսպես։ Այդ դու ես գրել։ Որովհետև տգետ ես։ Դե բավական է զզվեցրիք էլի, զզվեցրիք, չեմ ուզում ձեր հարցակնությունը։ Գնացեք եզել կերեք, գոմեշել կերեք, իրարել կերեք։ Նադայելա։ Մատանի, հարբեցող։ 20 տարի, օրինակ է գտել մարդ է զարմացնում։ Կոնեզորդ գտրիր։ Ամաչելու փոխարան մի բաներ մենք։ Ինչ է։ Ոչինչ։ Ոչինչ չի։ Շնորհակալ եմ ձեր հարցակնությունից, շնորհակալ եմ։ Մենք էլ քեզնից ենք շնորհակալ։ Բացնի ժամանակ ուր ես լինում։ Բա որ ոչխարը։ Վայ։ Ախպեր պետք չի, ես քեզ չեմ հարցակննում։ Դե որ չես հարցակննում, վերկաց մեր գյուղից գնա։ Մասնավոր սեփականություն է։ Վերկաց մեր գյուղից գնա։ Չէ, քաղաքն էլ է քոնը, գյուղն էլ։ Ես էլ քո ճորտն եմ։ Ախպեր, ոչ քաղաքն է իմը, ոչ էլ գյուղը, գող ճորտերը ինձ պետք չեն։ Եթե այդ բառը մի անգամ էլ ասացիր։ Որ բառը։ Գող։ Բա որ գողացել եք ինչ ասել։ Բարեգործ։ Լավ ենք արել։ 10,000 գլուխ ոչխար ենք պահում, դատի չեք տալիս։ Մի ոչխար ենք մորտել, դատ եք բացել։ Երկու։ Երկուսը մորտել ենք, երկուսն էլ դեռ պիտի մորտենք։ Որ թողնենք կմորտենք։ Այսինքն իմ պետք չի, ես կգնամ համալսարան։ Իհարկե։ Գնա համալսարան, արտասանել սովորիր, հետո լավ գրքեր կկարդաս ու ոչխար կմորտես։ Ըստ գրքերի։ Մի ստորակետի սխալ էի արել։ Հա, ոչխարել կմորտեմ ըստ գրքերի։ Քո ինչ գործն է։ Իսկ ի՞նչն է իմ գործը։ Գուցե հրամայեիր։ Կորած մատանի գտնես, հարբեցող ամուսին։ Մատանի,
Հիմա որ վեր կացա, Զավեն։ Բա որ ես վեր կացա։ Դա մի վեր։ Վեր։ Ինչ։ Երկու անգամ երկու հավասար է 4-ի։ Քեզ որ կանչում են։ Ինչու՞ չես բարի հաշում ժամանել։ Քեզ որ կանչում են։ Ինչու՞ չես բարի հաշում ժամանել։ Որ քեզ կանչում են, ինչու՞ չես բարի հաշում ժամանել։ Քեզ որ կանչում են, ինչու՞ չես բարի հաշում ժամանել։ Ինչու կոտրես ես։ Աշխատավոր ես ձևանում։ Ինչու կոտրես։ Քեզ որ կանչում են, ինչու՞ չես բարի հաշում ժամանել։ Դե գործը վերջացներ գալու է։ Ձենդ կտրի, քեզ չեն հարցնում։ Հորդ հասակին այդ ո՞նց ես խոսում հետը։ Հարգող է ձևանում, որ քեզ կանչում են, ինչու չես բարի հաշում ժամանել։ Ընկեր մինիստր, քեզ սպասում էր ետևիցդ ինքնաթիռ ուղարկեն։ Գործ էի անում, գործը վերջացնելու էի ու գամ։ Ես քեզ քանի օր էի սպասելու։ Մեծ բանի չես, թեկուզ մի երկու օր էլ սպասեիր։ Հնձածդ խոտ չի տոն ասուն։ Լավ, Պավլե, համբեր։ Թողեք ես դրա, թողեք ասում եմ։ Դա թողեք էլի, թողեք ասում եմ, Ադամ Կերի։ Թողեք ես դրա, թողեք, ասում եմ, թողեք էլի, թողեք ասում եմ էլի։ Հոգիս կերակ էլի։ Գողություն են արել, կարծում են, բարեգործություն են արել։ Ախր դրա եղածն ինչ, ախր երկու մատով կխեղտեմ։ Քեզ պահիր, Պավլե։ Եկել կնգանման ճանգրթում է։ Բան է ուզում ասել, թող գա մարդավարի ասի։ Ախար ինչի համար։ Գիտի, որ չեք թողնի սատկացնեմ, դրա համար էլ հայհոյում է։ Բա դա տղամարդու գործ է։ Դու նա դրա վզին նայք, բա դրա վրա տղամարդու շնորհք կա։ Բա չէ, ձեր արածն է տղամարդու գործ։ Նա գաննել մի կողքից կախել է։ Չգիտի, որ ձեռից կառնեմ ու Ոչխար եք մորտել դրա համար, հասկացար։ Դու հա, ոչխար էինք մորտել, բա քեզո չէի մորտելու։ Գողություն եք արել։ Դու ես զրյակեր շանվորդի։ Եղա, Պավլե, այդ ոնց ես խոսում պետության հետ։ Ով է պետությունը, դա է պետությունը։ Դու ես պետությունը, որ պետության հարցը ձրի ուտում ես, ուրեմն պետություն ես։ Թողեք ես, թողեք։ Թող, Աստավիչ։ Արածդ հուզ չի, հնձածդ խոտ չի։ Բաքո մեռնելու ժամանակներ։ Բա հիմա ես ինչ անեմ։ Հեշտեղ գտար։ Եկար ու քեզ մար քնեցիր։ Հավիտյանս։ Թե նոր կին բերեմ, են տներին, դռներին, դու ինձ էլ մտի կանի։ Ամոթ է, ժողովուրդը վրա սկսի ծաղի։ Դու էլ վայթեմ նեղանաս։ Են աղջիկ ժամանակներից էիր խռով կան։ Ու թե ինչ վերեմ ասեմ ամոթ է, են տներին, դռներին, ով մտի կանի։ Շունը եկա տեսա կերտ ողջ եղել,
սատկել է։ Են տանձնել ընդեղ է թափվել ու պթել։ Մաքուր փոխնորդնել է սվերջանում է։ Քարիդ համար մի նեղացիր, տաշել եմ տվել քարդ, 600 ռուբլական կապույտ քար է, ձեր գյուղի քարհանքից, վարպետն էլ քեզ ճանաչում էր, հիշում ու գովում էր երեխա ժամանակներից, քաղաք ենք անցել, այսօր քաղաք եմ գնում տղերանց հետ, ես քեզ քանի խնդրեցի, որ ինձ համար մի աղջիկ ծնես, այ այսօր օրի համար էի խնդրում, տղերքդ ամեն մեկը իր կնգանը ըրխել է քաղաքում ու դուրը փակել, աղջիկն այդպես չէր լինի, դե լավ, ես գործ ունեմ, գնամ, տղերքը սպասում են, Ճապոնիայի վրա որ ռումբը գցեցին, այդ ռումբի ստեղծողը, այդ մարդը շատ ուզեց, անունը ես լավ չեմ հիշում, այդ մարդը շատ ուզեց, որ իր Ամերիկան հաղթի եւ ինչ արեց։ Մտածեց ու հնարեց ատոմային ռումբը։ Ռումբը գցեցին ճապոնական քաղաքի վրա, Ճապոնիան հանձնվեց։ Ճապոնիային այդ մարդը փաստորեն մենակ հաղթեց։ Էլ հերոս, էլ բան։ Հետո կասկածեցին, որ այդ մարդը կարող էր ավելի ուժեղ ռումբ ստեղծել, բայց չի ստեղծել, վերցրին ու դատի տվին։ Դատեցին օթելո։ Հա, դատեցին, թե ինչու միանգամից ջրածնային ռումբ չի ստեղծել։ Ճիշտ է։ Հրեքա տիրաջ։ բոլոր երկրներին էլ միշտ բռնավոր պետք է։ Ինչ։ Ասում եմ բռնավոր բոլոր երկրներին էլ պետք է։ Աշխատանքի դժվար տեղեր կան։ Փողը ով կգնա աշխատելու։ Բռնավոր պետք է։ Որ հանցանք չլինի, այդ ոնց կբռնեն, է։ Ոնց կպատայի, որ հանցանքը վերանա, չի վերանա։ Մեկի կինը գեղեցիկ է, այն մյուսինը գեղեցիկ չի։ Մեկը ալարում է աշխատել, բայց ուտել ուզում է։ Մեկը 20 ունի, բայց 21-ը վնաս չի տա։ Թե հիմա մեր միլիցիայի գործին նայր։ Մերը ոչխար է։ Ոնց ուզենաս այնպես էլ գնում է։ Ու գել է, թե կերավ։ Չի ասում, թե չեմ կերել։ Էլի մի ոտ, մի կտոր բուրդ, մի քիչ արյուն թողնում է։ Հիմա այս մարդու գործը։ Գողությունը ձերքին բռնել է, ասում է գող չեմ, փիլիսոփա եմ։ Դե ապացուցիր, որ ապացուցես։ Ձերքին գողությունը բռնել ես, հետը քաշիր այնքան խփիր, որ լեզուն բերանում կապ ընկնի։ Տեսնեմ էլ ինչով է փիլիսոփայություն անում։ Էդ ում վրա ես բարգացել, ավակ քերի։ Աշխարհի։ Հեսա, գնանք գանք, քեզ մի հարսանքի կապ եմ, որ լուրջ։ Ոչխարն ինձանից։ Էլի ունես։ Հա, կամի 15-ը։ Այդ տակ կլորացնում ես, վայ թե 18-ը լինի։ Որ այդպես է, 23-ներ, 4-ը փչացրինք, մնաց 31-ը։ 3-ը դնում եմ ավակի ուրախությանը։ Ամոթ է այդ հա։ Ինչի ամոթ, արտասաման քուտարիքում նոր ամուսնանում են։ Այդ նուշունը ինչ ենք անելու։ Շունը որտեղից եկավ։ Հոտի խառնված է եղել, հին շուն է, մի 18-20 տարվա։ Ու գելը գալուց կես ժամ առաջ դրա պարաված ձենն է լսվում։ Իմ կարծիքով զգում է, լսողությունն էլ է թուլացել, աչքի լույսն էլ, բերանում էլ ատամ չկա։ Պիտի որ հոտարությունն էլ կործած լինի։ Ես իմ զուտ զգում է, իսկ թե ինչով Աստված գիտե։
Սատանեն ասում է, այս ոչխարը ստեղ 10 նոր տարա նորի չես ու քաղաք։ Մի տոննա խոտը արժի 150 ռուբլի։ 150 ռուբլի փողը 4 ոչխարի անում, Պավլեն օրեկար մի տոննա խոտ է հնձում։ Ամենալավ հնձվորը Հարութի Վանին էր։ Նա անհաղթելի էր, նա տանկ էր։ Հետո Մաթեոսյան Ռաֆիկն էր։ Հետո Ավագի Սուրենը։ Ես 8-րդն էի։ Այդ նշունը եղբորս այգում կկապենք, մինչև այս գործը վերջանա։ Քաղաքացի իշխան Անտոնյան, հանցավոր կերպով Ռևազ Մովսեսյանի ոչխարները մորթելու մեջ, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Ես Ոչինչ։ Մտածիր եւ պատասխանիր մտածված։ Իշխանը մտածում է։ Մի խանգարիր։ Դե քաղաքացի դատավոր, ոչխարները ճիշտ է, իմը չեն եղել, Ռևազին են եղել, բայց դե դուք որ ամեն օր միս եք ուտում, ձեր ոչխարի միսն եք ուտում, թե ուրիշի։ Մենք վճարում ենք։ Վերցնում ենք 1 կամ 2 կիլոգրամ միս, տանում ենք տուն եւ ուտում։ Այս անգամ էլ մենք ենք վճարել, առել ու կերել։ Քաղաքացի Անտոնյան, բայց դուք այսպես ասած վճարել եք հետո։ Քաղաքացի դատավոր, իսկ դուք Կանխիկ, միշտ կանխիկ եք վճարում, թե պատահում է ապարիկ։ ապարիկ էլ ուտեք։ Դե մենք ունենում ենք ուտում ենք, չենք ունենում չենք ուտում։ Մերը դե գյուղտեղ է, փողը միանգամից է ձեռները սգնում եւ շատ։ Մինչև այդ պատահում է, որ պարտքել ենք անում։ Համաձայն եմ քաղաքացի Անտոնյան, բայց քաղաքացի Մովսեսյանի ոչխարները ոնց էր զավեն, կանխիկը չէ մյուսը։ Ապարիկ։ Ոչխարները ապառիկ մորթելուց առաջ դու պարտավոր ես նրա հետ բանավոր կամ գրավոր համաձայնության գալ առայի մասին, որ նա համաձայն է, որ իր ոչխարները մորթեք, վճարը հետո տալու պայմանով։ Չէ, ես գիտեի, որ նա իր ոչխարները ծախելու է քաղաքացի դատավոր եւ ես ապարիկ գնեցի այդ ոչխարները։ Քաղաքացի Մովսեսյան նա գիտեր, որ դու քո ոչխարները վաճառելու ես, եւ երկրորդ վաճառելու ես ապառիկ։ Այսօր թեկուց վաճառելու էի, գուցե նաեւ ապառիկ։ Իսկ իշխանի գիտենալու մասին, որ գյուղացին չգիտի, որ ոչխարը վաճառելու համար է։ Քաղաքացի Մովսեսյան, իսկ դու համոզված ես, որ եթե դեպքին վրա չհասնեիր, նրանք կվճարեին գինը։ Գուցե չվճարեին։ Բայց եթե այսպես չլներ, շատ բան կփոխվեր։ Երեխա ժամանակիդ լերը քարից ընկներ։ Քաղաքացի Անտոնյան, իսկ եթե Մեղադրյալ։ Մեղադրյալ։ Ինչ է արել որ մեղադրյալ։ Մեղադրյալ Անտոնյան, եթե քաղաքացի Մովսեսյանը դեպքին վրա չհասներ, դու կվճարեիր ոչխարների գինը։ Եթե Ռևազը վրա չհասներ, ես ինչ պիտի իմանայի, ում ոչխարներն էր, որ վճարեի կամ չվճարեի։ Տիրոջը։ Մեղադրյալ Անտոնյան, դու քո անձնական ոչխարները ճանաչում ես։ Այո, ճանաչում եմ։ Դու իրավունք ունես մորթելու ում ոչխարները։ Իմ ոչխարները։ Դու իրավունք չունես մորթելու ում ոչխարները։ Ռևազի ոչխարները։ Իսկ ինչու ես մորթել ուրիշի ոչխարները։ Գուցե դրանք Ռևազի ոչխարները չէին, այլ Երևանի այսինչ գիտահետազոտական ձեռնարկության մեծ կարևորություն ունեցող փորձերի համար ներարկված էին այսինչ տիպի հատուկ միկրոբներ։ Տղերքը սոված էին երկու ոչխար ենք մորթել, ինչ ես գիտահետազոտական, միտահետազոտական։ Տղերքը սոված էին քո ոչխարները մորթեիր, ինչ ես ուրիշի արծով փեսին լավություն անում։ Իմ ոչխարները փոչավոր տեսակ են, դրանք դմակավոր, դրանց միսը համեղ է։ Զավեն Քոչարյանի կինը ջահելու լավն է։ Քոնը տարիքն առել ու չորացել է, գնա մտիր Զավեն Քոչարյանի կնոջ ծոցը։ Քեզ խայտարարիչ։ Տանիդաս 2,500 ոչխար եմ պահում։ Երկու ոչխար մորթելու իրավունք չունեմ։ 500 ոչխար ես պահում, պետությունը քեզ կոպեկին վճարում է։ Սարերում, անձրևի տակ, կարկուտի տակ։ Սարերի համար բարձր լեռնային առանձին փող ես ստանում։ Անձրևի դեմ պետությունը քեզ յապնջի է տվել։ Գելի դեմ պետությունը քեզ 5% անկման իրավունք է տվել, իսկ գելեսկի 0.5% վնաս չի տալիս։ Գելի հաշվին պլանդ գերակատարում ես, դրա համար էլ առանձին ես պարգևադրվում։ Սրա համար էլ եմ պարգևադրվել։
Հա? Պետությունն ինձ ասել է գնա արջիդ եմ կռի, որ ես իմ կյանքի հաշվի կրվել եմ։ Քանի ոչխար եմ փրկել։ Դե ասա, արջի քանից կջարդեր։ Ամբողջ հոտը։ Ամբողջ հոտը փրկել եմ, երկու ոչխար մորթելու իրավունք չունեմ։ Լավ եմ արել, ես ինձ պարգևատրել եմ։ Հակիրայ որտի շորերը թակի, քեզանից մեղադրյալ չի դուրս գա։ Զավեն, հլամից քննիշ։ Չէ, ինձ թվում է միտեղ սխալ կատարվեց ու շարունակվեց։ Ես ասեմ, ես ուղղակի ոչխար չեմ ունեցել։ Ոնց չես ունեցել, ուրեմն այս մարդը զրպարտում է։ Մեղավորը մեղավոր ենք, բայց մեր պետությունը մեզ կների։ Կասի հանցանքը փոքր է ու կների։ Այդ ոնց է փոքր է։ Ինչու է փոքր։ Եթե պատահման մոլորված ոչխար է եկել, մոլորված ես չի եկել, հանցանքն ուրեմն փոքր է։ Պավլե, հլա մի դու դատիր տեսնենք ինչ է ստացվում։ 10 տարի։ Չէ, մի։ Դու շատ քիչ բան ես հասկանում։ Դու մի խոսիր։ Ճիշտ է ասում։ Դու մեղմացնում ես։ Ինչու չի հասկանում, ամբողջ օրը գործն օրենքի հետ է։ Ընկեր լեյտենանտ, հլա դու դատիր։ Հլա մի սպասեք։ Ես եմ դատում։ Վերկաց։ Ես եմ դատում։ Մեղադրյալը լեյտենանտն է։ Դու Պավլե Դավթյանն ես։ Մեղադրյալ Պավլե։ Պավլե, լեյտնանտը քեզ լեզվով կուտի, թող ինքն ու զավնը լինեն։ Դատավորը ես եմ ու քեզ եմ քննում։ Մոտ նստիր։ Ավակ քերու փոխարեն ես։ Մեղադրյալ Ավակ Հովհաննիսյան, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո, ընկեր դատավոր, մեղավոր եմ։ Ոչ։ Քաղաքացի դատավոր, ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Ինչու։ Գողը գործում է մենակ, կամ երկուսով են գործում, կամ եթե կազմակերպված բանդա է 10-ով, 20-ով, 70-ով։ Ես չեմ կարծում, թե դուք մեր մասին մտածում եք որպես բանդայի, որովհետև անհամեստություն չլինի։ Մինչև հիմա մենք պետությանը մթերել ենք մեր ծնեցրած եւ աճեցրած 50,000 գլուխ ոչխար։ Մենք ոչխարը կերել ենք 30 մարդով։ 30 մարդով, հովով, տավարածով, հնձվորով, գողություն կլինի, որ դուք ինձ գող եք անվանում։ Որ այդ ոչխարները ուրիշի են, հայտնի եղել միայն 4-ից։ Մեր ռևազը մեզանից չի գանգատվում։ Ձեր ռևազին դուք վախեցրել եք։ 100 միլիցիոներ պահակ դրեք ռևազի վրա հարցրեք, վախեցրել ենք։ Ուրեմն կաշառել եք։ Մեր տված կաշառքը մի 1000 ռուբլի փող է, դուք իրեն 100,000 տվեք եւ հարցրեք, կաշառել ենք։ Նա չի հաստատի, որովհետև ձեր միջև արյունակցական կամ հարևան բարեկամական կապ կա եւ նա ձեր ընտանիքներին խղճում է։ Այսինքն մեր ռևազն է։ Այո, ձեր ռևազն է, դրա համար էլ չի հաստատի։ Մենք մեր ռևազի ոչխարներն ենք կերել, ձերինը չենք կերել։ Դուք բռնվել եք ձեր ռևազի ոչխարների գողության վրա։ Եթե մենք հիմա ձեզ չդատապարտենք, դուք վաղ ավելի մեծ հանցանք կգործեք եւ երևի թե չբռնվեք էլ, դրա համար հարկավոր է ձեզ հիմա մեկուսացնել։ Այո։ Խնդրում եմ ինձ մեկուսացրեք։ Որովհետև բանտում 10 օրը մեկ լողացնում եք։ Օրը 3 անգամ ճաշ եք տալիս, գիրք ու լրագիր եք տալիս։ Քո դատավճիռը դու չես մեզ թելադրելու։ Պատասխանիր, դու քեզ մեղավոր ճանաչում ես։ Այո։ Ինձ բանտարկեցեք։ Դատարանը որոշեց քեզ դատապարտել գնդակահարության։ Ինչու։ Որովհետև մեր պետությունը բժշկին քիչ է վճարում, հովվին քիչ է վճարում, բոլորին քիչ է վճարում, որպեսզի խնայված միջոցներով այս երկիրը դարձնի երկիր։ Իսկ դու գողանում ես այդ խնայված միջոցները, սերմացու գողացող մկան պես, թուղս գողացող աղվեսի պես։
ეს ამძრევე გალის? Կնաս էսպես մի 15 օր։ Խոտերը փչացան։ Այս զմեր անասունը չտեսավ լավ խոտ։ Հերն անիծած մարդ պատատավոր չլիներ մեր այս երկրին տեր կանգներ։ Կոմունիզմը երկու օրում սարքեի դնեի աշխարհի աչքի դեմ։ Այն երեխին նիզու չտվեցի իրավաբանական։ Ուղարկեցի մանկավարժական։ Անդրևը կանաչին օգուտը։ Խոտն ինչու է փչանում։ Հնձած խոտ է, հնձած։ Հնձած խոտը փչանում է։ Փտում է։ Փտած հավաքում ենք կերի կուտակման պլանը կատարում, հետո անասունը չի ուտում այդ խոտը։ Անասունը նիհարում է, ջարդվում։ Ջարդվում է։ Չէ, ինչու է ջարդվում, ողջ լինի պետությունը։ Խորհրդային երկիր է մեծ, այստեղ անձրև է, Սիբիր արև, Ուկրաինա արև։ Իշխանը, Զավենը, ես, 40 մարդ։ 40 սայլ ենք լծում, իջնում կայարան, ընկեր պետություն, գոմարտիկն ենք, մի քիչ կերտած։ Նա էլ տալիս է։ Թե ոչինչ։ Տարեկերեք, եկող տարի խոթունձին ժողով կանեք, թերթ կկարդալ։ Ամոթ է, հա, գնում եք վիզ եք ծռում, ամոթ է։ Դո ոչ թե ամոթ է։ Ամոթը բան չի, պետությունն է մեղք։ Սիբիրներից է, վագոններ է բարձում, միլիոններ է ծախսում, բերում կայարան, թե սիրելի անտառա մեջ, արկեր։ Նուրը։ Կարծում եք իբրես ճիշտ է, ոչխարն այսպես քաղաք քշելը։ Նախ մենք ոչխար ծախող չենք, պետությունն է ոչխար առնող։ Մենք ոչխար պահող ենք։ Մենք չպիտի գնանք իր դուռը, թե ոչխար չես առնի, ինքը պիտի գա մեր դուռը, թե ոչխար չունես մեզ տալու։ Երկրորդ, մեր դուռը պիտի գա 100 բեռնատար մեքենայով, ոչխարները լցնի մեքենաներն ու կես ժամում սպանդանոց հասցնի։ 830 ոչխար է, 2 օրում 70 կիլոմետր ճանապարհ, ամեն մի ոչխարը այս 2 օրում կկորցնի ամենակիչը 2 կիլոգրամ քաշ, 830-ը 2-ով 1660 կիլոգրամ, 16 ցենտներ մսի կորուստ, 1600-ը 20-ի բաժանած 80 ոչխար։ Եթե մեկը այդքան ավել ոչխար է հանձնում պետությանը, պետությունը նրան հերոսի կոչում է տալիս։ Նկարը Մոսկվաներից հետ թերթերում տպում են, մի 1000 ռուբլի էլ պարգև են տալիս։ Իսկ որ մեր աչքի առջև 16 ցենտները կորչում է, դրա համար ոչ ոք ոչ մի բերան նախատինքի խոսք չի լսելու։ Այնինչ դատարան էր հարկավոր։ Թե չէ գործ ես կթել, գործ ես բացել։ Ձեր վիճակը լավ է։ Դուք գործողումից 3 օր ուշացել եք։ Ինչու ես ուշացել։ Հանցագործներին սայերով էի բերում, ոդքով։ Ինչու էիր ոդքով բերում։ Նրանք մթերման ոչխարը բերում էին հանձնեն, ես էլ իրենց հետ եկա։ Գողերը մթերման ոչխարը բերում էին հանձնեն մթերակայան։ Այո, բերում էին։ Այդ ինչ գողեր են, որ բերում էին մթերման ոչխարը։ Ձեզ կարող է չդատենել։ Վատամարդ մնամ ես։ Անտարամիչի, անտարամիչի։ Ծաղկաշատի հովիվներն են։ Հա, հա, հա։ Եկեք հաց Սպասի մի կերածներս մարս ենք հետո։ Շնորհակալ ենք, գործ ունենք, շտապում ենք։ Ինչ գոտ, ինչ գոտ։ Դադարանում գործ ունենք, դադարանում գործ ունենք, դադարանում։ Ինչ է։
Դատարանում, դատարանում, դատարանում։ Ինչի համար։ Ինչի համար։ Ոչխար ենք մորթել, ոչխար ենք մորթել, ոչխար ենք մորթել։ Ինչ է, ինչ է, ինչ է։ Գողություն ենք արել, գողություն ենք արել, գողություն ենք արել։